Նոյեմբերի 5-ը դպրոցներում բռնության եւ ահաբեկելու դեմ պայքարի միջազգային օրն է։ Այս միջազգային օրվա համատեքստում մենք այսօր խոսելու ենք Արցախի աշակերտների կրթության իրավունքի մասին, ինչպես նաեւ անդրադառնալու ենք բոլորային աշխատանքներին ու ծրագրերին, որոնք ուղղված են Արցախի աշակերտների կրթության ապահովմանն այս օրերին Հայաստանում։ Խնդրեմ Տիկին Անդրեսյան։ Շնորհակալություն։ Այո, անցյալ տարի նոյեմբերին ՅՈՒՆԵՍԿՕ-ի անդամ երկրները որոշում ընդունեցին ամեն տարի նոյեմբերի առաջին հինգշաբթին նշել որպես դպրոցում բռնության դեմ պայքարի միջազգային օր, բայց այսօր, երբ մենք խոսում ենք դպրոցում բռնության դեմ պայքարի կարևորությունից, անհրաժեշտ է առաջին հերթին գիտակցել, թե ինչպիսի բռնություն է այսօր իրականացվում Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքով Արցախի երեխաների նկատմամբ, սովորողների նկատմամբ, երբ որ խախտվում է շուրջ 33,000 մարդու կրթության իրավունքը և հնարավորություն չունեն ուրեմն իրենց իրավունքը իրացնել դպրոցներում, մանկապարտեզներում, քոլեջներում, ուսումնահաներում և բուհերում Արցախի Հանրապետության մեր հայրենակիցները։ Բացի այդ, մենք ունենք զգալի թվով ավերածություններ ուսումնական հաստատությունների, արդեն իսկ վերջին տվյալներով, որ հաղորդվել են, շուրջ 61 դպրոց և 10 մանկապարտեզ, ուրեմն արդեն զգալի ավերածությունների են ենթարկվել, և այն ենթակառուցվածքները, որոնք նաև հնարավորություն են ընձեռում կրթության իրավունքի իրացման, ունենալու են լուրջ վերականգնման և ուրեմն բարելավման կարիք։ Կրթության իրավունքի խախտման և այս իմաստով բռնության թիրախ են դառնում նաև Հայաստանի Հանրապետության սահմանամերձ համայնքների սովորողները, որովհետև դեռևս ուրեմն պատերազմական գործողությունների սանձազերծման առաջին իսկ օրվանից ելնելով անվտանգության նկատառումներից սահմանամերձ համայնքների երեխաների կրթությունը կազմակերպեց հեռավար եղանակով և շուրջ 10,000 սովորողներ հնարավորություն չունեցան դպրոց հաճախել արդեն իսկ սեպտեմբերի 28-ից սկսած իրենց ուրեմն կրթությունը կազմակերպելով հեռավար։ Բացի այդ, մենք ունեցանք դպրոցների թիրախավորման դեպքեր նաև Հայաստանի Հանրապետությունում Գեղարքունիքի մարզում, մասնապես Կութի և Սոտքի դպրոցները նույնպես վնասվեցին այս հարձակման հետևանքով, և մենք տեսնում ենք շարունակական թիրախավորում և բռնություն, և երբ խոսում ենք երեխաների հանդեպ բռնությունից, ապա շատ կարևոր է գիտակցել, որ պատերազմական այս դրությունը մեծապես վտանգում է նրանց իրավունքները և շարունակական բռնություն է հանդիսանում երեխաների նկատմամբ, կրթության իրավունքի հետ մեկտեղ լրջագույն խնդիրներ առաջացնելով նրանց հոգեկան առողջության, կյանքի իրավունքի առողջության պահպանման տեսանկյունից, ինչպես նաև ամենատարրական իրավունքները նույնպես վտանգում է, ինչպես օրինակ ընտանիքում ապրելու իրավունքը, իր բնակավայրում, իր բնականոն միջավայրում գտնվելու իրավունքը։ Ուստի այս ուղերձը շատ կարևոր է հղել այսօրը և տեղ հասցնել, որպեսզի այս գործողությունները մենք դիտարկենք նաև մարդու իրավունքների լայն համատեքստում և հասկանանք, թե ինչ կործանար և աղետալի իրավիճակ է ստեղծվում երեխաների համար այդ թվում։ Եվ կուզեի նաև ներկայացնել նախարարության կողմից նախաձեռնված քայլերը այս ուղղությամբ, թե հաշվի առնելով ստեղծված հանգամանքները, ինչպես ենք փորձել ապահովել երեխաների կրթության իրավունքի իրացումը և շարունակականությունը։ Ես խոսեցի սահմանամերձ համայնքներում անվտանգային ուրեմն դրությունից ելնելով հեռավար կրթության անցնելու մասին, և հենց առաջին օրվանից քայլեր ենք ձեռնարկել այս համայնքների երեխաների ուրեմն կարիքները գույքագրելու, անհրաժեշտ տեխնիկական սարքավորումներով ապահովելու ուղղությամբ, մարզերից ստացել ենք համապատասխան կարիքները և հենց առաջին մի քանի օրերի ընթացքում ապահովել ենք անհրաժեշտ սարքավորումներով։ Բացի այդ, հաշվի առնելով, որ ինտերնետ կապի ապահովման խնդիրներ են առաջանում, բանակցություններ ենք վարել ինտերնետ կապի ոլորտում աշխատող ընկերությունների հետ, և ուրախությամբ պետք է ասեմ, որ շատ արագ արձագանքեցին և կարողացանք այս շուրջ 10,000 սովորողներին սահմանամերձ համայնքներում ապահովել անվճար ինտերնետ կապով։ Ինչ վերաբերում է Արցախից մեզ մոտ ժամանած դպրոցահասակ երեխաներին, ապա
մենք շարունակական մոնիտորինգ ենք իրականացնում, ամեն շաբաթվա կտրվածքով ստանում ենք տվյալներ երեխաների դպրոցներում ընդգրկման վերաբերյալ, եւ հենց առաջին օրերից տվել ենք կարգավորում, որպեսզի երեխաները ընդգրկվեն իրենց ամենամոտ գտնվող դպրոցում, անկախ փաստաթղթերի առկայությունից եւ դպրոցում լիցենզիոն տեղերի առկայությունից, եւ զգալի թվով երեխաներ արդեն իսկ այս հնարավորությունից օգտվել են։ Ես վստահ եմ, որ միջև աշնանային արձակուրդների ավարտը մյուս երեխաները նույնպես կընդգրկվեն դպրոցներում, որովհետև իհարկե բոլոր կրթական նախաձեռնությունները, ծրագրերը, զարգացնող ծրագրերը շատ լավ են, բայց դրանք չեն կարող փոխարինել դպրոցին, եւ մենք պետք է անենք հնարավորը երեխաներին ուրեմն կրթությունից դուրս չթողնելու համար։ Ինչպես նաև քայլեր ենք ձեռնարկել հասկանալու, թե ինչպիսի կարիքներ կան երեխաների շրջանում, որոնք հարկ է բավարարել, խոսքը թե գրենական պիտույքների, թե դասագրքերի, ինչպես նաև հեռավար ուսուցման հնարավորության պարագայում անհրաժեշտ տեխնիկական սարքավորումների մասին է։ Այս առումով սերտ համագործակցում ենք նաև Արցախի Հանրապետության կրթության գիտության մշակույթի նախարարության մեր գործընկերների հետ, շարունակական կապի մեջ ենք։ Դասագրքերի հարցը միանշանակ լուծվում է, մենք ստանում ենք դպրոցներից եւ մարզերից ուրեմն անհրաժեշտ դասագրքերի վերաբերյալ կարիքները, եւ դրանք արագ կարգավորում ենք տրամադրելով անհրաժեշտ ուրեմն գրքերը։ Ինչպես նաև փորձում ենք աշխատել համայնքների հետ գրենական պիտույքների կարիքների բավարարման եւ մյուս հարցերի լուծման համար։ Առկա են նաև մի շարք այլ խնդիրներ, ինչպես օրինակ երեխաների թվով պայմանավորված անհրաժեշտություն է առաջանալու նաև նոր ուսուցիչների ընդգրկման որոշ վայրերում, եւ այստեղ ունենք հստակ պայմանավորվածություն, որ առաջնահերթություն ենք տալու Արցախի Հանրապետության ուսուցիչներին, որոնք ժամանակավորապես գտնվում են Հայաստանի Հանրապետության և նրանք առաջնահերթ ընդգրկվելու են կազմակերպելու Արցախի Հանրապետությունից ժամանած երեխաների կրթությունը դպրոցներում։ Նույն կերպ կարգավորել ենք նաև կրթության շարունակականության կրթության մյուս մակարդակներում Արցախի Հանրապետությունից ժամանած երեխաները կարող են շարունակել իրենց կրթությունը ուսումնարաններում և քոլեջներում, ինչպես նաև ուհերում, չնայած մեր գործընկերները Արցախի Հանրապետությունից փորձում են նաև ուհական մակարդակում հեռավար կրթություն կազմակերպել իրենց ուհերի դասախոսների ընդգրկմամբ, ինչը նույնպես շատ ողջունելի նախաձեռնություն է։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեսյան, ընտանիքներ, ովքեր այժմ գտնվում են Հայաստանում և ունեն դպրոց հաճախող աշակերտ կամ բարձրագույն ուսումնական հաստատություն կամ քոլեջ հաճախող երեխա, որտեղից պետք է սկսեն, ում պետք է դիմեն, իրենց տարածքում մոտ գտնվող բուխ, թե ցանկացած բուխ կամ ցանկացած դպրոց, ոնց է դա կազմակերպում, ում դիմեն։ Ուրեմն կարևոր է ուղղակի այստեղ դիմել պետական որևէ ուղղակի։ Եթե մարդկանց հարմար է առաջին հերթին դիմել համայնքապետարան, ապա կարող են այդ ուղղակի միջոցով կապվել։ Կարող են, եթե դպրոցի մասին է խոսքը, միանգամից դիմել ամենամոտիկ դպրոցը։ Ինչ վերաբերում է քոլեջներին, ուսումնարաններին և բուհերին, ապա այստեղ կարևոր է տեղեկացնել նախարարությանը, և մենք կփորձենք միանգամից այդ հարցերը կարգավորել, այստեղ նույնպես առանց փաստաթղթերի առկայության և որևէ այլ խնդիրների ուսումնական պրոցեսին մասնակցությունը ապահովում է։ Գիտեք, որ այժմ համավարակով պայմանավորված քոլեջները, ուսումնարանները և բուհերը հեռավար ուսուցմամբ են դասապրոցեսը իրականացնում, երեխաները անմիջապես ընդգրկվում են դասապրոցեսում այդ հեռավար ձևաչափով, և այստեղ կարևոր է ուղղակի ընդգծել, որ խոսքը գնում է ոչ թե ֆորմալ տեղափոխման մասին, օրինակ Արցախի պետական համալսարանից մեր որևէ բուհ, այլ ուղղակի դասապրոցեսին մասնակցության մասին, որ հնարավորություն է տալիս չընդհատել կրթությունը և այստեղ գտնվելու ժամկետի ավարտին ակադեմիական տեղեկանքով վերադառնալ Արցախի Հանրապետություն և շարունակել ուսումնական պրոցեսը։ Այսինքն, եթե խոսքը գնում է դպրոցների մասին, ապա ցանկացած երեխա ծնող կարող է դիմել ամենամոտ դպրոցը և այդ կրթությունը կկազմակերպի, կարող է դիմել նաև համայնքապետարան,
իսկ քոլեջների ուսումնարանների եւ բուհերի պարագայում կարեւոր է այդ տեղեկատվությունը հասցնել ուրեմն նախարարություն, որովհետեւ դպրոցահասակ երեխաների տվյալները մենք բնականաբար մոնիտորինգ ենք ենթարկում եւ ինքներս ենք դրան հետեւում եւ անթադ պարբերաբար խորհրդակցություններ ունենում մարզերի մեր գործընկերների Երևանի քաղաքապետարանի հետ, որպեսզի որևէ երեխայի դուրս չթողնենք պրոցեսից, բայց ինչ վերաբերում է ավելի բարձր մակարդակի սովորողներին, ապա քանի դեռ նրանք մեզ չեն դիմել, մենք նրանց ուրեմն տվյալների եւ նրանց աջակցության մասին հասանելիություն չենք ունենում։ Այսինքն կարող ենք ասել, որ ամեն ինչ արվում է, որպեսզի որևէ աշակերտ կրթական պրոցեսից դուրս չմնա։ Միանշանակ այդ բոլոր ջանքերը գործադրվում են եւ դրանք համատեղ ջանքեր են։ Այդ ջանքերը դրվում են թե տեղում մարզպետանների, համայնքների կողմից, դպրոցների կողմից, ինչպես նաեւ օգտագործում ենք նաեւ այն ռեսուրսը, որ ունենք Արցախի Հանրապետության մեր գործընկերների միջոցով, այդ ուրեմն մարդկանց հասնելու, նրանց հետ աշխատանք տանելու, եւ նախարարությունը մեծ ծավալի աշխատանք է իրականացնում այս ուղղությամբ։ Դուք բացման խոսքում էլ նշեցիք, որ երեխաները հոգեբանական առումով խնդիրների առաջ են կանգնում, դասապրոցեսից այս աշնանային արձակուրդները ավարտելուց մինչ ավարտելը, արդյոք այդ առումով կարիքների գնահատում արվում է, երեխաների հետ համապատասխան աշխատանք տարվում է։ Այո, սա շատ կարևոր բաղադրիչ է, եւ մենք նոյեմբերի 1-ից մեկնարկել ենք ուրեմն ուսուցիչների վերապատրաստման ծրագիր ԵՊՀ-ի անձի հոգեբանության ամբիոնի եւ մանկական հոգեբանների ասոցիացիայի հետ համատեղ բոլոր դպրոցների ուսուցիչները վերապատրաստման այս փուլով անցնում են, որն ուղղված է պատերազմական իրավիճակներում երեխաներին հոգեբանական աջակցություն տրամադրելու, մանկավարժական մոտեցումներ ձևավորելու կարողությունների զարգացմանը։ Ինչպես նաև գիտեք, մեր համակարգում գործում է հանրապետական մանկահաշահոգեբանական կենտրոնը, ինչպես նաև տարածքային մանկահաշահոգեբանական աջակցության կենտրոնները, որոնք ունեն հստակ հանձնարարական այցելել ուրեմն այն վայրերը, որտեղ գտնվում են երեխաները, գնահատել նրանց կարիքները, հասկանալ, թե ինչպիսի աջակցության կարիք կա, որովհետև բացի այն ստրեսային իրավիճակներից, որոնք հոգեբանական աջակցություն են պահանջում, մենք ունենք նաև կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներ, որոնք նաև այլ տիպի աջակցությունների եւ ծառայությունների կարիք ունեն, եւ մեր այս մասնագետները այցեր են կատարում, գույքագրում են բոլոր խնդիրները, որպեսզի ուսումնական պրոցեսը սկսելու հետ միաժամանակ այս բոլոր ծառայությունները հասանելի լինեն։ Եթե աշնանային արձակուրդներն ավարտելուց հետո դասապրոցեսը հեռավար կազմակերպվի, տեխնիկական հագեցվածության հետ կապված մենք խնդիր ունենք, նախորդ անգամ կորոնավիրուսի հետ կապված, եթե հիշում եմ, նախարարությունը նախաձեռնությամբ էր հանդես եկել, ովքեր տանը ունեն աջակցեն, այս փուլում կա այդպիսի նախաձեռնության կարիք։ Դուք ճիշտ եք, մենք Գարնանը այդպիսի հանրային արշավ կազմակերպեցինք եւ բավական թվով սարքավորումներ կարողացանք ուրեմն հավաքագրել եւ ուղարկել այն երեխաներին, որոնք որ դրա կարիքն ունեին։ Ընդհանուր առմամբ շուրջ 5000 սարքավորումներ կարողացանք հավաքագրել եւ տրամադրել դրա կարիքն ունեցող սովորողներին, եւ ինչը կարեւոր է, այս սարքավորումները տրամադրվում են ոչ թե երեխաներին, այլ դպրոցներին, եւ դպրոցները իրենք են կարողանում ուրեմն ճկուն գտնվել եւ դրանք ըստ իրավիճակի տրամադրել դրա կարիքն ունեցող սովորողներին։ Ինչ վերաբերում է Արցախի Հանրապետությունից մեզ մոտ գտնվող երեխաների տեխնիկական սարքավորումների կարիքներին, մենք դրան գույքագրել ենք եւ մարզերի միջոցով ու Երևանի քաղաքապետարանի միջոցով պարզել ենք, թե մոտավորապես քանի տեխնիկական սարքավորման կարիք կունենանք։ Ինտենսիվ աշխատում ենք մեր գործընկերների հետ, որոնք եւ մասնավոր ոլորտի կազմակերպություններ են եւ հասարակական կազմակերպություններ են, այս ուրեմն կարիքը հասցեագրելու ուղղությամբ, ինչպես նաև Արցախի Հանրապետության կրթության, գիտության և մշակույթի նախարարության մեր գործընկերները նույնպես մասնակցություն են ունենում պրոցեսին։ Այնուամենայնիվ պետք է նշեմ, որ աշնանային արձակուրդներից հետո դասապրոցեսի վերականգնման մի քանի տարբերակ է քննարկվում, եւ ամենահավանական տարբերակը, որ ներկայումս առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ քննարկում ենք, այն է, որ առկա ուսուցում ապահովենք տարրական մակարդակում, այսինքն տարրական դպրոցը ֆիզիկապես հաճախի եւ ուսումնական պրոցես կազմակերպի տեղերում։ Ինչ վերաբերում է
ուրեմն միջին եւ ավագ դասարաններին, ապա առաջարկում ենք գնալ որոշակի տարբերակված մոտեցմամբ այն համայնքներում, որտեղ հանրային տրանսպորտ չի գործում, հիմնականում գյուղական եւ փոքր համայնքներում, ուրեմն իրավիճակային լուծում կիրառել, այսինքն եթե դեպքերը, ինչպես այդ կարգավորումը գործում էր դեռ սեպտեմբերի 15-ից, եթե մենք ունենք դեպքերի շեմ, որը 10% եւ ավելի է, ապա դպրոցը ժամանակավորապես հեռավար կգործի, այնուհետև կվերադառնա առկա ուսուցման, իսկ եթե դեպքերը ցածր են, ապա միանգամից կարող են ուսումնական պրոցես սկսել։ Այստեղ հիմնական խնդիրը մեծ քաղաքներում է, որտեղ միջին եւ ավագ օղակը ըստ ամենայնի ավելի նախընտրելի է հեռավար ուսուցմամբ նոեմբերի 13-ից շարունակելը, ինչը այժմ, ինչպես ասացի, քննարկում ենք եւ առաջիկա 1-2 օրվա մեջ կունենանք վերջնական որոշում, ինչպես նաեւ մենք նախատեսել ենք եկող շաբաթ ինտենսիվ հորդակցություններ անցկացնել բոլոր դպրոցների տնօրենների հետ, նրանց այս մանրամասներին իրազեկելու եւ անհրաժեշտ քայլերն ենք ձեռնարկել նաեւ հեռավար ուսուցման այս մակարդակների համար, մեթոդական աջակցության եւ ուրեմն անհրաժեշտ գործիքների տրամադրման առումով, որտեղ գիտեք, այստեղ կա նաեւ տեղեկատվական անվտանգության լուրջ խնդիր եւ այն հարթակները, որ հիմնականում օգտագործում էին դպրոցները գարնանը համավարակի պայմաններում, տեղեկատվական անվտանգության լուրջ ռիսկեր են պարունակում։ Նախարարությունը երկու հիմնական հարթակ է երաշխավորել, որի անվճար ուրեմն առցանց դասընթացները հասանելի են դեռևս սեպտեմբերից եւ տեղադրված են։ Սրա մասին նաեւ իհարկե պարբերաբար իրազեկում ենք դպրոցներին, այդ թվում շրջաբերական գրություններ են ուղարկվել։ Մենք կունենանք նաև մենթորներ, որոնք կկցվեն կոնկրետ դպրոցներին եւ նրանց տեխնիկական աջակցություն կցուցաբերեն հեռավար ուսուցման ժամանակ, եւ այն հարթակը, որը որ նախատեսում ենք ավելի խրախուսել օգտագործման համար, այստեղ ուզում եմ ընդգծել, որ խոսքը որևէ կերպ պարտադրանքի մասին չի, այլ առաջարկի, որպեսզի այդ անվտանգ հարթակը օգտագործեն, այստեղ նաև մեծ են հնարավորությունները երեխաների գնահատման, դասապրոցեսի կազմակերպման, նրանց մասնակցությանը հետևելու առումով, եւ մենք բոլոր քայլերը ձեռնարկում ենք, որպեսզի անհրաժեշտ մեթոդական աջակցություններ լինի եւ նաեւ համապատասխան ուղեցույցներն են արդեն պատրաստ եւ ուղարկվել մարզերին։ Շնորհակալ եմ։ Մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ։ Arm Daily հաշվի առնելով պատերազմական վիճակը եւ դրանից դասեր քաղելը, հնարավոր է դպրոցներում նախնական զինվորական պատրաստություն առարկայի ուսուցմանն ավելի շատ դասաժամեր հատկացնել, ինչպես նաեւ փոխել ուսուցման մեթոդիկան, քանի որ փորձը ցույց է տալիս, որ 5-րդ սերնդի պատերազմներն ու այնից սովորում են դասընթացի շրջանակում էականորեն տարբերվում են։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դեռևս միջև ուրեմն պատերազմական դրությունը մենք նախաձեռնել էինք չափորոշիչների վերանայման գործընթաց, և չափորոշիչներից մեկը, որ վերանայվում էր, նախնական զինվորական պատրաստականության չափորոշիչներ, դա ինտենսիվ քննարկել ենք պաշտպանության նախարարության ռազմական բուհերի արտակարգ իրավիճակների նախարարության հետ, և դրա հիման վրա զգալի վերանայել ենք, և ուզում եմ ասել, որ այո, իհարկե, ամբողջությամբ հաշվի ենք առնում այն բոլոր ռիսկերը, մարտահրավերները, որ կան, որպեսզի մենք կարողանանք այս առարկայի շրջանակներում լուծել այն խնդիրները, որ ունենք, բայց կուզեի նաև մի փոքր ավելի լայն դիտել հարցը, որովհետև այստեղ խոսքը ոչ միայն նախնական զինվորական պատրաստականության մասին է, այլև քաղաքացիական պաշտպանության տարրական կանոնների եւ սկզբունքների, որոնց ուսուցանումը նույնպես դպրոցում էապես պետք է արդյունավետության տեսանկյունից բարձրացնել, եւ մենք այս բոլոր հարցերը իհարկե հաշվի ենք առնում, քննարկում ենք, ու նախնական զինվորական պատրաստականության մասով, բուն ռազմագիտության մասով ուզեի շեշտել, որ այստեղ նախատեսում ենք վերանայման հետ չափորոշչի միաժամանակ ներդնել ուրեմն նախնական զինվորական պատրաստականության այս մարզառազմական ճամբարների կարգը, որը թույլ է տալու ապահովել գործնական բաղադրիչը, այսինքն սա թույլ կտա, որ մենք ոչ միայն տեսական դիտելիք փոխանցենք, այլև էապես բարելավենք
պրակտիկ հմտությունների, գործնական հմտությունների իմացությունը։ Բայց եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ խոսքը միայն ռազմագիտության մասին չի, այլ խոսքը նաեւ քաղաքացիական պաշտպանության կարևորագույն գիտելիքների հմտությունների մասին է, որի առումով մեծ անելիք կա այդ արդյունավետությունը բարձրացնելու եւ ինչու՞ չէ նաեւ այդ գիտելիքների ուսուցանումը ավելի ցածր մակարդակից սկսելու։ Շատ լավ։ Սյունիքի սահմանամերձ գյուղերում ինչ եղանակով է կազմակերպվելու դասերը, հաշվառելով այդ հանգամանքներում տիրող իրավիճակը, ինչպես նաև որոշ գյուղերի ռմբակոծումը։ Ես արդեն իսկ իմ խոսքում նշեցի, որ դեռևս սեպտեմբերի 28-ից, այսինքն երկու շաբթի օրվանից, երբ որ պատերազմական գործողությունները սանձազերծվեցին, մենք որոշ դպրոցներում սահմանամերձ անցանք հեռավար ուսուցման, ելնելով հենց անվտանգային իրավիճակից, եւ նախատեսում ենք շարունակել այս մոտեցումը նոեմբերի 13-ից։ Այս իմաստով բավական ճկուն ենք եւ մարզերի հետ քննարկում ենք այն համայնքների ցանկերը, որոնք նպատակահարմար է հեռավար ուսուցմամբ առաջնորդել, եւ հենց այս պահին այդ աշխատանքներն ենք իրականացնում, հաշվի առնելով այս պահի իրավիճակը, վերանայում ենք այն համայնքների ցանկը, որ ունեինք սեպտեմբերի վերջի դրությամբ, եւ համապատասխան լուծումները իհարկե կտրվեն, որովհետեւ երեխաների անվտանգությունը առաջնահերթ է։ Պայմանավորված երկրում տիրող հակահամաճարակային իրավիճակով մի շարք ոչ պետական դպրոցներ այսօր կանգնել են լուրջ խնդրի առաջ։ Հաշվի առնելով մասնավոր դպրոցների ունեցած տնտեսական ազդեցությունները, դրական ազդեցությունները, հնարավոր է մասնավորները հեռավար ուսուցման չանցնեն։ Ինչպես ես ասացի, մենք այս պահին քննարկում ենք տարբերակված ուսուցման գաղափարը, այսինքն տարրական օղակում որոշակի առկա ուսուցման հնարավորություն ընձեռելու եւ ավելի բարձր դասաներում հեռավար ուսուցման գնալու տարբերակը։ Այս իմաստով կուզեի նշել, որ մասնավոր դպրոցները արդեն իսկ որոշակի ճկունության հնարավորություն ունեն, մասնավորապես հանրակրթության մասին օրենքի համաձայն եւ ուսումնական պլանի համաձայն նրանք կարող են ընտրել իրենց արձակուրդների ժամանակահատվածը եւ տևողությունը, ուստի որոշ ոչ պետական դպրոցներ այս ժամանակահատվածում հեռավար ձևաչափով գործել են եւ իրենց արձակուրդը ավելի կարճ է եղել, քան մյուսներինը, այսինքն այս իմաստով արդեն իսկ նրանց որոշակի ճկունություն տրված է։ Ինչ վերաբերում է մնացած կարգավորումներին, ապա այստեղ առաջնահերթությունը ոչ թե իրավակազմակերպական ձևն է, այլ առողջապահական իրավիճակը, եւ եթե համավարակը ենթադրում է, որ հեռավար ուսուցում պետք է լինի, ապա սա վերաբերելի է բոլոր հաստատություններին, անկախ իրենց իրավակազմակերպական իրավիճակից, բայց ինչպես ասացի, հիմա մենք քննարկում ենք տարբերակված մոտեցում, ըստ որի տարրական դասարանները առկա ուսուցմամբ կգնան։ Եվ երկու հարցեր մանկապարտեզների հետ կապված։ Արդյոք որևէ կերպ կլրացվի մանկապարտեզներում բաց թողնված դասը, եթե ոչ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մանկապարտեզներում արձակուրդ որպես այդպիսին չկա։ Գիտեք, մանկապարտեզներում դասասվածը մի փոքր պայմանական է, նախ գուցե եթե խոսում ենք նախադպրոցական խմբերի մասին, այստեղ որոշակի զարգացնող պարապմունքներ կան իհարկե, բայց այսպես դասական իմաստով դասեր չեն դրանք։ Իհարկե նախադպրոցական հաստատությունների խնդիրը եւ նրանց բացման առաջնահերթությունը շատ կարեւոր է, եւ մենք հիշում ենք, որ դեռևս ամռանը, երբ որ համավարակի իրավիճակը էլի բարվոք չէր, որոշակի մոդել կիրառվեց, որ որոշ ուրեմն հաստատություններ բացվեցին, հնարավորություն տալով գոնե ամենաառաջնահերթ կարիքն ունեցող խմբերին, երեխաներին մանկապարտեզ տանել։ Հիմա մենք քննարկում ենք նաև այդ մոտեցումների հնարավորությունը։ Ամեն դեպքում այո, նախադպրոցական հաստատությունների գործնեությունը նույնպես առաջնահերթ կարևորություն է, եւ այս պահին դա միայն երեխաների զարգացման, նրանց ուրեմն կրթության խնդիրը չի լուծում, այլ նաև շատ կոնկրետ սոցիալական խնդիրներ է լուծում ընտանիքների համար, հատկապես այն ընտանիքների, որոնք աշխատում են եւ երեխաների խնամքի խնդիր ունեն, այնպես որ մենք փորձում ենք առողջապահության նախարարության մեր գործընկերների հետ, ինչպես նաև տարածքային կառավարման նախարարության ու քաղաքապետարանի, որտեղ գիտեք մանկապարտեզները հիմնականում համայնքային ենթակայության են, լավագույն լուծումը գտնել, որպեսզի երեխաները կարողանան
այս ծառայություններից օգտվել։ Եվ վերջին հարցը, այն երեխաները, ովքեր հերթագրվել են մանկապարտեզ հաճախելու համար, բայց հնարավորություն չեն ունեցել հաճախելու, հնարավոր է նրանց համար միջանկյալ որևէ տարբերակ կիրառել, ըստ էության պատասխանեցիք։ Այո, ըստ էության հիմա մի քանի լուծում քննարկվում է, մենք նաև հիմա մի այլ ծրագիր ենք սկսել համաշխարհային բանկի հետ, որ ուղղված է ճգնաժամային իրավիճակում նախադպրոցական ծառայությունների մոդելի գծագրմանը, որովհետև բոլորս լավ հասկանում ենք, որ ամեն իրավիճակում կան աշխատակիցներ, օրինակ համավարակի պայմաններում դրանք բուժ աշխատողներն են, այս պատերազմական դրության պայմաններում արտակարգ իրավիճակների նախարարության, ուրեմն պաշտպանության նախարարության զինծառայության մեջ ընդգրկված աշխատողները, որոնց երեխաները խնամքի կարիք են ունենալու, եւ տարբեր երկրներ ունեն այս ճգնաժամային ծառայությունների մոդելը, երբ որ նախատեսվում է, որ այս ծառայությունը գործելու է անկախ հանգամանքներից։ Հիմա մենք նման մոդել ենք մշակում, որպեսզի կարողանանք ընդհանրապես ավելի ադեկվատ արձագանքել բոլոր այն իրավիճակներին ու մարտահրավերներին, որ ունենում ենք, ինչ վերաբերում է երեխաների ընդունելությանը, ինչպես ասացի, կախված առողջապահական վիճակից մի քանի տարբերակ է քննարկվում, մենք ունենք նաև քաղաքապետարանի կոնկրետ առաջարկ ուղղությամբ ու կփորձենք դրան ընթացք տալ։